Ում ենք լսում թեմին է, լսում ենք թեմինեի։ Մենք այսօր սովորեցինք Շիրակի մարզի աշխարհագրական դիրքը։ Մոտեցի քարտեզին։ Ինչպիսի աշխարհագրական դիրքի առանձնահատկություններ ունի Շիրակի մարզը։ Սա Շիրակի մարզն է, նրանից հյուսիս գտնվում է Վրաստանը, նրանից արևել գտնվում է Լոռու մարզը, հարավում գտնվում է Արագածոտնի մարզը, իսկ արդեն արևմուտքում գտնվում է Թուրքիան։ Շատ լավ, շատ լավ։ Ես մեր հաջորդ տեսասահիկը կլիման, եկեք տեսնենք այսօր ինչ ենք սովորել կլիմայից։ Մարհետա։ Գյումրիում հիմնականում կլիման ամենացածրությունը հասնում է մինչև -40 աստիճան։ Գյումրիում տարածվում է լեռնային տափաստաններ եւ այն գտնվում է արևադարձային եւ բարեխառն կլիմայական գոտում։ Շատ լավ, հիշում եք, որ բնակավայրում էր մինուս մինչև 40 աստիճան Ցելսիուս։ Տեսնեմ, Ալյոնա, Աշոտքում։ շատ ճիշտ է, ես ձեր համար նաև ցույց եմ տալիս Աշոցքը, ուրեմն Աշոցքի պաղակյուղում գրանցվել է մինչև -41 աստիճան Ցելսիուս։ Սա եւս չենք մոռանում։ Մենք հաջորդ տեսասայիկը վերաբերում է տնտեսությանը։ Եկեք տեսնենք Շիրակի մարզում ինչ նկարագիր ուներ տնտեսությունը, ինչպես կնկարագրենք, եկեք թող պատասխանի Լիան։ Վերևում նշած են Շիրակի մարզում զարգացած արդյունաբերության եւ տնտեսության ճյուղերը, ամենազարգացածն է սննդի արդյունաբերությունը եւ շինանյութի արդյունահանումը, իսկ ներքևում նշած են գյուղատնտեսության զարգացած ճյուղերը եւ ամենաշատը զարգացած է այդտեղ հացահատիկի եւ կարտոֆիլի մշակումը։ Լավ։ Հաջորդ տեսասահիկը բնակչություն, եկեք տեսնենք բնակչությունը ինչպիսի նկարագիր ունի Շիրակի մարզում։ Բնակչությունը, Ալյոնա, այս հարցին դու պատասխանի, բնակչությունը ինչպիսի նկարագիր ուներ Շիրակի մարզում։ Բնակչությունը հիմնականում կենտրոնացված է քաղաքներում, իսկ ծայրամասային բնակչության թիվը ավելի քիչ է, իսկ նաև առանձնացնում ենք զբաղվածությունը դա մարզի հիմնախնդիրն է, քանի որ այնտեղ միգրացիայի մակարդակը բարձր է։ Իսկ ինչու է միգրացիան բարձր, ինչ է Քանի զգացում։ որ այնտեղ աշխատատեղերը քիչ են, եւ այդ իսկ պատճառով Շիրակի մարզից դուրս են։ Շատ լավ։ Անցնենք հաջորդ տեսասահիկին եւ տեսնենք այս տեսասահիկը մեզ ինչ է հուշում, ինչ է ցույց տալիս։ Եվա։ Այստեղ պատկերված է Շիրակի մարզի հիմնական քաղաքները՝ Գյումրին, Արթիկը, Մարալիկը։ Լավ, նաև ցույց տանք Գյումրին, Արթիկը, Մարալիկը քարտեզով։ Իդեպ հիշում եք, չէ՞, Գյումրին Շիրակի մարզի համար Մարզկենտրոնն է։ շատ լավ, Արթիկը եւ Մարալիկը։ Այս